Մենք դատավորներ բարեկարգության 2020 թվականի փետրվարին գիտեք, որ ձևավորվելու է մասնագիտական խումբ, որը զբաղվում է համանրական փոփոխությունների ընդգրկումով։ Կարծում եմ, որ այդ շրջանակներում հնարավոր է, եթե մասնագետները, որ լինելու է բավական ապահով քաղաքական կառույց, ինքնաբավարարված մասնագիտական խումբը ձևավորելու, իրենք եթե դրա առաջնությունը տեսնեն և համապատասխանությունները առաջարկեն, այո, հնարավոր է այսպիսի դատարկի առաջարկում, որ համանրական դատարանը երբ միջոցաբեկը միավորել դատան ստեղծել փոփոխությունները արդյոք նախատեսվում է այդպիսի բանսարքը։ Ես ասացի, որ մասնագիտական խումբը ինքը պետք է գնահատի, մենք ունենք բավական վատ փորձ, երբ որ գործող իշխանությունը ինքն է թելադրում, թե ինչը պետք է փոխվի եւ ինչի համար։ Մենք նույն ճանապարհով չենք գնալու եւ թողնելու ենք, որպեսզի մասնագիտական հանրույթը ինքը որոշի, արդյոք ինքը տեսնում է այն նախադրյալները, որ նման առաջնություն կա թե ոչ։ Ես չեմ ուզում իմ կարծիքը տեսակետ չունի այս հարցի միավորել։ Ես հանձնապես իմ կարծիքը ունեմ, սակայն ես չեմ ուզում հիմա կանխորոշեմ որևէ կերպ այդ մասնագիտական խմբի աշխատանքը։ Պարոն Մասյան, տեսնում ենք, որ սահմանադրական դատանի ճգնաժամը հանգուցալուծելու, նաև դատա իրավական բարեփոխումների շրջանակում դրվեց վաղաժամ կենսաթոշակի անցնելու գաղափարը, և կարծես թե դատավորները ՍԴ-ի չեն շտապում հրաժարական տալ գնալ վաղաժամ։ Դեռ ուժի մեջ չի մտել։ Դե երբ ուժի մեջ կմտնի, տրամադրվածություն չկա ամեն դեպքում վաղաժամ թոշակի գնալու։ Ինչ կասեք այս մասին, սա միակ լուծումն է, թե հնարավոր է նաև այլ տարբերակ առաջարկվի սահմանադրական դատանի դեպքում։ Ես կարող եմ ասել, որ վաղ կենսաթոշակի մասով մեր մոտեցումը հիմնված է կամավորության սկզբունքի հիման վրա, եւ բնականաբար ցանկություն կլինի, կլինի, չի լինի, չի լինի։ Եվրոպական միությունը, միջազգային կառույցները, համանդրական դատանի շուրջ ստեղծված իրավիճակը լուծելու այս տարբերակները ճնշում չեն կարող դիտարկել դատական իշխանության անկախ մարմնի վրա։ Ոչ, որովհետև կամավորության սկզբունքի հիման վրա է ընտրված, նախկինում ձեր նշած կառույցների կողմից քննադատվել է, օրինակ, եթե չեմ սխալվում, Լեհաստանի փորձը, որտեղ ուղղակի պարտադիր է եղել, հա, վաղ կենսաթոշակի սխեմայի կիրառման մեխանիզմը, եւ քննադատվել է մեր կողմից, որտեղ գրվել է կամավոր սկզբունքը, եւ որևէ իրավունքի խախտման մասին իմ կարծիքով խոսք չի կարելի։ Իսկ ի՞նչ կարող եք ասել Հրայր Թովմասյանի հետ կապված ազգային ժողովում սկսված գործընթացի մասին։ Այն, որ ազգային ժողովը օգտվելով համանրությամբ իրեն վերապահված լիազորությունից ներկայացրել է համապատասխան փաստաթուղթը համանրական դատանի։ Նայեք, քննություն է ընդանալու համանրական դատարանի ներսում, ազգային ժողովի կողմից ներկայացված փաստաթղթի հիմնավորումները կարդացել եմ, ինչն են իրենք դիտում որպես էական խախտման հիմնավորում, և իմ կարծիքով էլ կան խնդիրներ, որոնք ազգային ժողովի կողմից արձանագրվել են և ներկայացվել է համապատասխան փաստաթղթը։ Այսինքն Հրայր Թովմասյանը չհրաշալի է լիազորությունը։ Եկեք, ազգային ժողովի կողմից ներկայացվել է ըստ էության ողջամիտ ենթադրություն որոշակի հիմնավորումներով, որ թույլ է տրվել էական կարգապահական խախտում։ Այո, ես բավարար, նայեք, չէ, ծնունդ շնորհավորել, դուք էլի փորձում եք ինչ-որ մի դրվագ առանձնացնել, ես հիմնավոր համարում եմ դիմում։ Այսինքն փոփոխությունների կարիք տեսնում եք այն ամենայնիվ։ Ինչ փոփոխությունների։ Մենք կարծում ենք, այո, որ ես մեր ռազմավարության մեջ է գրված, որ պետք է կյանքի կոչվի 15 թվականի փոփոխություններով համանդրության, համանդրությամբ համամած համանդրական դատանի մոդելը։ Պարոն Բադասյան, նաև նշում էիք, որ եթե համանդրական դատարանի դատավորներին վաղ կենսաթոշակի ուղարկելու այս նախագիծը չգործի, այսինքն որևէ մեկը կամավորության սկզբունքով չուզենա հրաժարական տա, արդարադատության նախարարությունը համանդրական դատարանի կազմը թարմացնելու, չակերտավոր թարմացնելու մասով այլ տարբերակներ կմտածի։ Այս պահին ունեք կառավարության նիստերից մեկից հետո ճեպազրույցներից լրագրողների հետ խոսքում, որ կմտածեք ես կարող եմ խոսքն է սխալ ընկալվել, այո, չի բացառվում, որ մենք ինչ-որ բան ևս կարող ենք մտածել ընդհանրապես տեսական, բայց ես չեմ ասել, եթե օրինակ սա չլինի, մենք այսպես կմտածենք ամենպես։ Պարոն Բադասյան, մի հարց է ՍԴ-ի հետ կապված, համանրական դատարանը
ազգային ժողովին է փոխանցել, Վենետիկի հանձնաժողով եւ մի հետ ուղարկած փաստաթղթերի հայր են տարբերակը, սակայն ըստ Վլադիմիր Վարդանյանի դրանում չի եղել ոչ ստորագրություն, ոչ ամսաթիվ։ Սա ինչպես եք դուք մեկնաբանում, ինչպես կարող են նման փաստաթուղթ ՍԴ-ն փոխանցել, ունի իր ավունքը եւ արդյոք այդ փաստաթուղթը իսկապես իրավական։ Ես պարոն Վարդանյանի մտահոգությունները կիսում եմ, որովհետեւ համանրական դատարանը իրավասու ընդունել որոշումներ եւ եզրակացություններ եւ պարչի այդ դիմումները ինչ իրավական ակտով են ընդունվել։ Այսինքն ես կիսում եմ այդ մտահոգությունները, պարչի ինչ գործընթաց է տեղի ունեցել համանրական դատարանում, կարծում եմ իրենցից պետք է մեկնաբանություններ խնդրել, թե դիմումը ի վերջո օրինակ դատավորները ծանոթ են այդ դիմումի բովանդակությանը, հարցը առաջանում։ Դատավորները նայել են, որը առանց ստորագրության եւ առանց ամսաթիվ հայերեն, անգլերեն որևէ տարբերակ դիմումի դատավորները տեսել են, քվեարկել են, խոսել են այդ դիմումի բովանդակության մասին։ Ինձ էլ է մտահոգում։ Տեսեք, դուք ասում եք բարեփոխումների մասին եք խոսում, մի ամբողջ այսպես ռազմավարությունը մշակվել, բայց իշխանության ներկայացուցիչներից բարբերաբար ինչ-որ հայտարարություններ են հնչում, որոնք օրինակ Քոչարյանի պաշտպանական կողմը վերցնում եւ ասում է, այ տեսեք ճնշում են դատաներին, մեկ օրինակ վարչապետի այդ դատավորների վնգստալու մասին հայտարարություններ, մյուսը դատաներ արգելափակել եւ այլն, այսպիսի պայմաններով եւ քննադատում են։ Ինչպես կարող եք հանրությանը համոզել, որ ոչ, մենք գալիս ենք անկախ դատարան ստեղծելու եւ այլն։ Երկու հարցի կապակցությամբ հնարություն ունեցել եմ մեկնաբանություններ տալու, մասնավոր կոնտեքստից, հա, խոսքը կտրել եւ դա տարածել ամբողջ դատական իշխանության վրա, բոլոր դատավորների վրա, դա ներկայացնել որպես ճնշում դատական համակարգի նկատմամբ, ես կարծում եմ ուղղակի անտեղի շահարկում է, բազմիցս կարծում եմ վարչապետի ցանկացած խոսք պետք է նայել ընդհանուր կոնտեքստում, ինքը ինչ նկատի ունի, ինչի մասին է խոսքում, ինքը դրանով խնդիրներն է արձանագրում, որոշ խնդիրներ կան, բայց դա հետո ներկայացնել, որ դա ճնշում է կամ բոլոր դատավորները օրինակ անկախ չեն եւ այլն եւ այլն, նման մեկնաբանություն երբևիցե չի հնչել կառավարության կողմից։ Միջոցառումը արդեն սկսվում է վերջին հիմնարկից փախստի փորձի դեպքում Պեղամոշոր Աբովյան հրապարակային հիմնարկից։ Աբովյան երեք էպիսոդ դեպք չէ։ Ես նման տեղեկություն չունեմ, ինձ նման ինֆորմացիա չի զեկուցվել։ Քանի որ քրեական հիմնավոր հավարում դուրերը, որտեղ նշանակել են արձակուրդներ։ Նույնքան հնարավոր, որքան որ ինձ կնշանակեն ֆինանսների նախարարը։ Պարոն Բադասյան, ուղղակի մի հարց, կապված քրեական օրենսգրքի փոփոխության հետ, քրեական հեղինակությունները ինչու փլուրեր են պատտվում, որ նորից քրեական հեղինակությունները փորձելու են։ Ինձ մոտ տպավորությունն է, որ նախկին կոռումպացված համակարգի, հա, որոշ ներկայացուցիչներ փորձում են միջնորդավորված ձևով պայքար տանել իշխանությունների դեմ, օգտագործելով այլ շրջանակների, ես խորհուրդ եմ տալի այդ պայքարի մեջ չմտնել։